Հերթական նիստ Նինոց Մինդայի Սակրեբուլոյում օրակարգում ընդգրկված էր 3 հարց, որոնք ներկայացրեց ավականու նախագահ Վահան Արոյանը։ Հարցը առաջին Նինոց Մինդայի բյուջեում փոփոխություն ունենք, փոփոխությունները ներկայացվեց համապատասխան մասնագետի պարոն Արզումանյանի կողմից, ինչ վերաբերում էր երկրորդ հարցը սոցիալական պակետիներ, սոցիալական պակետում մենք նախատեսած ունենք անցած տարիների չափով գումարներ տարբեր կետերի տակ։ Այս տարի պանդեմիայից ելնելով սոցիալական վիճակը վատարացել էր մեր բնակության մոտ, իրենց սոցիալական բալերը ցածր էին ու դիմումների համապատասխան մեր սոցիալական պակետում նախատեսած գրեթե բոլոր կետերի տակ գտնվող գումարները վերջացել էին և ավելացրել ենք հնարավորության չափով, ու դիալեզով հիվանդների համար ունենք նախատեսած 1000 լարի, տարվա կտրվածքով նախատեսել ենք 1500 լարի, ավելացրել ենք 500 լարով։ Երրորդ հարցը վերաբերվում էր մեր ավականու նոր անդամ Ալբերտ Մարաբյանին, մեր ավականու անդամ Ալբերտ Մարաբյանը դիմել էր դիմումը, որին մենք ավելացրել ենք սոցիալական, կուլտուրայի և մշակույթի հարցով կոմիսիայի անդամ։ Առաջին հարցը շրջաններում տեղական բյուջեում մտցվեցին փոփոխություններ, որը ներկայացրեց Սամվել Արզումանյանը։ Տեղական ինքնակառավարման օրենքին համապատասխան Նինոս Մինդայի քաղաքապետարանը ներկայացնում է բյուջեի փոփոխությունը ծասային և երանգային մասերը։ Բյուջեի երանգային մասը ավելացնել 13,391 լարի 69 թեթրի, ըստ Վերաստանի կառավարության համար 147 դրամանագրի։ Քաղաքապետարանի ծասային մասը ավելացնել 13,391 լարի 65 թեթրով դեպրոցականների տրանսպորտային ծախսեր, ըստ Վերաստանի կառավարության համար 147 հրամանագրի։ Բյուջեի եկամտային մասը ավելացնել 368,000 լարի։ Բյուջեի ծախսային մասը ավելացնել 337,272 լարիով դպրոցների սանհանգույցի շինարարությունը։ Բյուջեի ծախսային մասը ավելացնել 728 լարիով գծահաշվարկային փաստաթերթերի կազման համար։ Բյուջեի ծախսային մասը դպրոցների շինարարություն հատվածով պակասեցնել 20,375 լարիով։ Բյուջեի ծախսային մասը ավելացնել 20,375 լարիով գծահաշվարկային փաստաթերթերի կազման համար։ Բյուջեի փոխանցկային մնացորդը 2021 թվականի հունվարին լեգի դրությամբ պակասեցնել 691,100 լարի։ Քաղաքապետարանի ծախսային մասը ավելացնել 4,400 լարիով հողերի գնահատման փորձակենության համար։ Քաղաքապետարանի ծախսային մասը ավելացնել 10,000 լարիով սպորտային զգեստ ձեռքբերելու համար։ Քաղաքապետարանի ծախսային մասը ավելացնել 50,000 լարիով ծառայողական մեքենա ձեռքբերելու համար։ Բյուջեի ծախսային մասը ավելացնել 120,000 լարիով ասֆալտապարտ փողոցների փոսերի վերանորոգման համար, ակտի վերանորոգման համար։ Բյուջեի ծախսային մասը ավելացնել 5,000 լարիով մեծ արագյալ գյուղի ջրավազանի վերանորոգման համար։ Սոցիալական օգնություն վիրահատության ծախսային մասը ավելացնել 10,000 լարիով։ Սոցիալական օգնության ծախսային մասը երկու հոդվածով ավելացնել 15,000 լարիով։ Սոցիալական օգնության հաշմանդամների ծախսային մասը ավելացնել 5,000 լարիով։ Բազմազավակ ընտանիքների ծախսային մասը ավելացնել 5,000 լարիով։ Կարիքավոր ընտանիքներին բարելիքով ապահովելու գումարը ավելացնել 15,000 լարիով։ Միանվագ օգնություն կարիքավոր ընտանիքներին ծախսային մասը ավելացնել 20,000 լարիով։ Կենտրոնի լավականուց քննարկել և հաստատել ներկայացված բյուջեի փոփոխությունը։ Երկրորդ հարցը վերաբերվում էր սոցիալական փաթեթին։ Նշենք, որ 2021 թվականին սոցիալական փաթեթը կազմում էր բավականին գումար, սակայն ելնելով համաճարակից այս տարի գումարը չէր բավականացրել, այդ պատճառով ավականին որոշում կայացրեց ավելացնել սոցիալական փաթեթի գումարը։ Դիմել ենք օգնացնել երկուպապողությունը, ուրեմն կախված է առողջապահության հոդվածին հետ, 12-րդ հոդվածը մեր սոց պակետի։ Առաջի փոփոխությունը, դուք գիտեք, որ մենք ֆինանսավորենք գծալուզը, նախատեսած է միանավակ օգնություն տարվանում 1,000 լար, մենք դիմել ենք, որ ավելացնենք 500 լարով, այսինքն ստացնենք 1,500 լար։ Ուրեմն 20 թվին ձեռնեզով մենք հիվանդ ունենք շրջանը գերանցված մունցված է 13 մարդ, այս տարի մինչև այս երկու
առաջի կվարտալին ընթացքում մեկով արդեն դիմել են 10 մարդ։ Ու այդ փողոց ունենք շատ կարևոր, այդ համար այդ մարդիկը շատ ծախսում են, տարել ավելի շատ կերտան համեմատությունի, ոնկոհելուներ, շատ շատ ծախսում են, այդ օրը մենք դիմեցինք ձեզ, հաստատման 500 լար ձյալեզին ավելցվի միանավակ օգնություն, ներնի 1500 լար։ Այդ առաջի փոփոխությունը, երկրորդ փոփոխությունը էլի կախված է օպերացիան հետ։ Դուք գիտեք, որ մենք կօգնենք օպերացիան սով ֆինանսերոնյա պետության հետ։ Այնտեղ կա պլանով օպերացիան մենք կօգնենք 50% ով, եթե ունին մոզմովան համապատասխան հաստատություն բաժնից, եթե չունին 40% ով։ Իսկ ինչով վերաբերվի չեքերով, վերանդոված էր անցյալ տարի հուլիսին, մեծության եք պոպողություն, այդ պոպողությանը, ուրեմն մենք էլի կոգնենք չեքերով, եթե սրոշն ապերացա է 50% եթե ունի մոզմովա, բայց 40% եթե մոզմովա չունեն, եթե չէ գար ես տարը 21 կավին, ու մենք այդ պոպողությունը դիմենք ձեզերով հաստատել, այսինքն ինչքո պլանով ապերացա է 50% մոզմովա, ավել 40% մոզմովա է, հեմին նույնն է չեքերովը էլի 50% մոզմովա, 40% փոփոխությունը 40% առանց մոզմովայի մեծնել, այդ երկու փոփոխությունը։ Որոշում կայացվեց նաև ավականու անդամ Ալբերտ Մարաբյանին ընտրել որպես Սակրեբուլոյի մշակույթի և սպորտի հանձնաժողովի անդամ։ Նարքելի գործընկերներ, մեր Սակրեբուլոյի նոր անդամ Ալբերտ Մարաբյանը իր սեփական դրումի համաձայն ցանկություն է հայտնել դառնալու 90-ի մունիցիպալիտետի ավականը սոցիալական հարցերով, կուլտուրայի, կրթության, սպորտի և երիտասարդության հարցերով հանձնաժողովի անդամ։ Եվ մենք պետք է հաստատենք, եւ 2017 թվականի դեկտեմբերի 4-ի համար 25-16 արտադրության մեջ փոփոխություն մտցնել։ Այսինքն հանձնաժողովի կազմի մեջ մտցնում ենք փոփոխություն։ Եվ կազմը կլինի հետևյալ կերպ. Սեդա Դարֆինյան, Նատո Երեմաձը, Բավինա Քազարյան, Վրեժ Մորազյան, Գեորգի Չապանյան, Ռուստամ Մելոյան եւ Ալբերտ Մարաբյան։ Չես, կարելիցած կար, մեր դարձնի։ Գերի քարտեզը կա, յուղի քարտեզը կա, հակելի կա, քարտեզներով գնա քարաշնելու չէ Կարաբյանը։ Ամենի դարաշնի։ Դեներն են, սամբոկայ, մեգաֆոնը։ Վերոնշյալ 3 հարցերը ներկայացնելուց հետո անդամների կողմից եղան բուրըն քննարկումներ, սակայն արդյունքում բոլոր հարցերն ընդունվեցին մեծամասնության կողմից քվեարկության արդյունքում։